Հանրապետություն կուսակցությունն Արմավիրի մարզում էր քաղաքացիների հետ շփման ընթացքում կուսակցության վարչապետի թեկնածու Արամ Սարգսյանը հայտարարել է. «Խաղաղությունը պահանջում է քայլեր, որպեսզի այն հարատև դառնա»։ Հանրապետություն կուսակցության նախընտրական ծրագիրը հիմնված է անվտանգության ապահովման, արդարադատության հաստատման, աշխատատեղերի ստեղծման և արժեքների պահպանման վրա։ Կուսակցությունը հայտարարել է, որ խորհրդարան է գնում որպես իրական ընդդիմություն՝ պայքարելու արդար և ինքնիշխան պետություն ունենալու համար։ Խաղաղության այս հնարավորությունը խնամք է պահանջում։ Խաղաղության այս հնարավորությունը մեզնից պահանջում է, որ մենք քայլեր անենք, որպեսզի ինքներս մեր ուժով, մեր բանակով, մեր ժողովրդի համախմբվածությամբ կարողանանք այն հարատև դարձնել։